Եթե ներով ու բլեֆներով առաջնորդվող խաղամոլ դավադիր ու մաֆիայի կնքահայր Սերժը ասում է, եթե պատմության անևը ետ պտտեինք մինչև 2018 թվականը, ապա ինքը կստորագրեր 7 շրջանների հանձնումը Ադրբեջանին եւ որ բնակչության 99%-ը կողմ կլիներ։ Սուտը գետինը մտնի, թե բնակչությունը կողմ կլիներ։ Ժողովուրդը քո բլեֆներին վաղուց է ծանոթ։ Դուք դրանով ցույց եք տալիս ձեր ողորմելի վիճակը, ուրիշ ոչինչ։ Ինչ է, գիտեք, մոռացվել է 90-ականների ոչ մի թիս հող ձեր Ղարաբաղյան կլանի կարգախոսը, որ այն ազատագրված տարածքներ են եւ վերջ։ Իհարկե, հետո կամած-կամած այն դարձրեցիք, իբրև անվտանգության գոտի, որտեղից քո ֆինանսիստները Գրիշա Հարությունյանի ու մյուսների միջոցով տասնյակ միլիոններ է գյուրացրել սահմանների, խրամատների ու շենքերի շինությունների կառուցապատման միջոցների հաշվին։ Սրա մասին հետո։ Լավ, այդ դեպքում ինչու 1998-ին Լևոն Տեր-Պետրոսյանի փուլային տարբերակը մերժվեց ձեր նոր ձևավորվող Ղարաբաղյան կլանի կողմից։ Կամ ինչու տեղի ունեցավ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչ-ճրագործությունը, որից դու որպես ԱԱՑ-ի ոչ բարովտնորեն անուղղակի ու քողարկված կերպով կապ ես ունեցել։ Իսկ հիմա ինձ լսեք, քո եթեներով որ լիներ, ապա դուք չպետք է Հայաստանում որևէ պաշտոն զբաղեցնեիք։ Դուք վաղուց պետք է բոլոր տեսակի պետական եւ մասնավոր ոլորտներից խոշոր չափերի յուրացումների, որոշ ռազմական ոլորտների սննկացման, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը հայկական ավիաուղիներ չունենալու, որը փոշիացրեց քո տնփեսեն, որի պատճառով այսօր քաղաքացիները տուժվում են այլ ընկերությունների կողմից։ Ձեր ու քո որոշ ֆինանսիստերի նկատմամբ պետք է կայացվեր արագացված դատաքնություն եւ դատապարտվեք երկարաժամկետ ազատազրկման, որի համար կան բավարար հիմքեր։ Դուք լավ գիտեք, որ ես հենց այնպես չեմ ասում։ Պատմության անիվը ետ դարձնել է անհնար է, սակայն ձեր Ղարաբաղյան կլանին հաջողվեց 22 պլյուս տարի շահարկել Արցախի գործոնը, որով հայ ժողովուրդը բարիս բուն իմաստով վերապրեց միջնադարյան մի շրջան, որտեղ ֆեոդալական բարքեր էին տիրում։ Այսօր համայն հայ ժողովրդի 99%-ը գիտի, որ ձեր հանցագործ բանդան եւ Ղարաբաղի կլանը եթեներով ցանկանում է ժողովրդի պատմության անիվը ետ պտտել։ Դեպի ֆեոդալական բարքեր, որն այլևս ձեր մոտ չի ստացվի։ Խորհուրդ եմ տալիս, երբեք չփորձեք ու չջանաք ձեր նախկին կեղտոտ դավադրությունների ու տերորի միջոցով նորից բռնանալ ժողովրդին։ Հայաստանը ձեր համար կազինո չէ, ժողովուրդն էլ ձեր խաղադրույքի կոն չէ, ինչպես գործեցիք Ղարաբաղյան պատերազմում։ Վստահ ասում եմ, մենք ժողովուրդն է տերը իր երկրի և ցանկացած ոտնձգության դեպքում ոտատակի անելու ձեզ, ձեր կլանին ու բոլոր ահաբեկիշներին։ Փայլակ Ուրուսյան։